Կառուցապատողի ներկայացուցիչն ասում է, որ բնակարան եք ուզում շնչել։ Մենք հատուցում ենք ուզը իրանից։ Մինչև հատուցումները չտա, եթե այսքան բան մեր տների գինը իջնում է իրա, 2 հատ տուն ունեմ։ Իմ տների գինը ամեն մեկը $150,000-ով իջնում է այս երկուսի պատճառով։ Ինքը 2 տանը ով որ մեկը եկել գնահատել։ Մենք միշտ էլ գիտենք մեր տների գինը ինչքան է։ Մենք այնց նոր տներ են գնահատել։ Հասկանալ ինչ որ մեկը գնահատել է, Շուկայականով նայում ենք, մենք շուկայականով նայում ենք, թե մեր տները ինչ կարժենան, ու հիմա եթե մեկը առնի, ավելի ներքևի տունը ավելի շուտ կառնի, քան ստեղ։ Իսկ դուք որ փակում եք այս ամբողջ տերիտորիան ձեր շինարարության համար։ Դուք որ փակում եք, մենք չենք կարող։ Մեր հատուցումը թող տան, որ մենք չտուժենք։ Կարող է ես իմ տունը ծախում եմ, գնում եմ, ամեն մի տան մեջ $150,000 տուժում եմ։ Ձեր պատճառով դուք եկել եք պես վտարում եք ստեղից։ Արդեն։ Դե լավ, ի՞նչ եք Ես քո պատճառով կարող եմ տունը ծախեմ։ Ես չեմ ուզում ութարգանի կողքը ապրեմ։ Ստիպված պետքա ծախեմ գնամ։ Ի ամեն մի տունս իմ հայացի։ Ոչ չի կարելի։ Ես խոսում եմ հենց հիմա, որովհետև քեզ օգուտ չի իմ խոսացածը։ Եթե ես մի բան ասում, քեզ օգուտ չի, որովհետև դու իրավունք չունես ասես, հի եք փագում, հի եք անում, բա որ դուք եք փագում ձեր մեծ ավտոներով բան եք լցնում։ Մենք ում ենք բողոքենք։ Մենք այս նոր կառուցվող շենքում փոխհատուցում այլ բնակարան։ Փոխհատուցում ինքը կարող էր 2 հատ այստեղից տալ, 2 հատ այստեղից տալ, որովհետև ամեն մի տունս իմ 500,000-ից էժան չի։ Մենք ենք բոլոր 58-երը ասեցին մերժվեց, իրանք եկան սարքեցին իմ պատի հետևը։ Աղբեջան, եթե դու իմ լուսավորությունը կտրում ես, ուրեմն պետքա փոխհատուցես։ Ակցիայի բոլոր մասնակիցներն են ուզում փոխհատուցում։ Ակցիայի բոլոր մասնակիցներն էլ ուզում են։ Բոլոր մասնակիցները, ստորագրողները ուզում են։ Բայց քանի որ իմ պատի հետևն է հենց 6 մետր չկա, մի հարգանի տան կողքը կադաստրը դեմ է քվեարկել։ Իրանք սարքում են 8 հարգանի, ես եկա նստեմ իմ հյուրասենյակում, պատուանից հետևից նայեմ այսպես մի հատ 8 հատ։ Ձեր կարծիքով որ նման հայցով մտնեք դատարան, դատարանը կբավարարի օգուտ ձեզ։ Մենք այնց արգումենտներ ունենք, մենք ունենք այն արգումենտները, որը որ անտեսվել է մարդկային իրավունքները։ Մարդու իրավունքները ով է ասում։ Ինչ ասեց։ Հա։ Հիմա քաղաքում բոլոր տեղերը շինարարություն են անում, հասկացան բնական է հարգելի լրագրող, կենտրոնում չէ, դեռ չի կարելի։ Կենտրոնում կան սեփական տներ, կողքել գնանք քանդենք են բարձրահարկել։ Հիմա լավ էս մարդուն 2 հատ տուն որ տվեցին, ասում է մի րոպե, ես իր այդ եմ զրույցի։ Հա, դուք վիճարկում եք դատարան։ Կենտրոնում անօրեն են տուլ տվել։ Դրա համար աշխարհի ամենահետամնաց քաղաքն է Երևանը։ Ճարտարապետության քաղաքաշինության չի համապատասխանում ոչ մի սանիտարական օրենքի։ Ժողովուրդ, տեսեք, հիմա դուք ինձ այնց հարց եք տալի, մոտիվացիան Այստեղ սեփականները իրաք շարին են պաշտպանում։ Դրանով ենք ասում։ Ասենք կառուցապատողի մոտիվացիան ո՞րն է։ Չէ, նայեք, այս սեփական տներ են, սեփական տներ են, մարդիկ քաղաքից դուրս եկել են, իրենց ավան առիթը կոտայքի մարզում է։ Սրանք իրենց տները ասում են ծախել են, եկել են այստեղ, որպեսզի քաղաքի աղմուկից կտրված, հիմա ու ասում են այստեղ հորեր չկան։ Հիմա ձեր մոտիվացիան այստեղ է սեփական տների հարևանությամբ, այս բազմաբնակարան շենքը կառուցելու իմաստը եւ ոնց եք այդ հարցերը լուծելու։ Հորերի մասին ընթացիկ կոյուղաջրերը։ Այդ հարցերը ժողովուրդ, երբ որ քաղաքաշինական փաստաթղթերը տալիս են, Եվ ջրերը գնում են կողքով գործող կոյուղ միանում են։ հիմա որ ձեր ուզած 2 տունը տան կոյուղի պայմանական կլինի, թե չի լինի։ Տունը կծախեմ եւ Ամեն եթե ձեր ուզած 2 տունը տային, հարկայնության այդ խնդիրը կլուծվի, թե չէ լուծվի։ Հիմա որ ձեր տունը տային, ձեր պահանջած տները շանտաժի լեզվով պահանջած տային, մի րոպե, այս բանը
գնա չէիք էլ գնա բողոքի այդ ձեր բարձրացած խնդիրները կլուծվեին թե չէին լուծվի։ Հենց որ ինձանոց չէր բրծել։ Հիմա ձեր հետ դուք եք ամենաակտիվը։ Նույնն էլ մնացածին։ Այսինքն հիմա ասում եք այս խնդիրը կա, այս խնդիրը կա, այս խնդիրը կա, բայց երբ որ ասում եմ դուք բան եք պահանջել կառուցապատողից չեք ստացել, նոր եք գնացել բողոքի։ Հիմա որ տային այդ խնդիրները, եթե կան լուծվեին, հա։ Տրամաբանություն կա դրա մեջ։ Որ հարցը։ Ինչպես եք լուծելու կոյուղու հարցը, այլ Տեսեք դուք հիմա որոշել գալ եւ այստեղ այս բազմաբնական շենքերը այդ ինչի եք որոշել ես չեմ կարող ասել։ Բա դու եկել ես իրան շահերին։ Հա, ես շահերին եմ պաշտպանում նման ակցիաներից եւ շանտաժներից։ Ես ինչի համար, որովհետեւ դուք որ Դե թողեք պատասխանեմ այս խեղճ չկա հարցին։ Սա փողոցը փակում է։ Տեսեք, երբ որ այդ կոյուղի, տեսեք, այդ ինչը որ քաղաքաշինական փաստաթղթերը, երբ որ անցնում է պետական համալիր փորձաքննություն, անցնում է տարբեր գործընթացներ եւ տարբեր գերատեսչությունների մոտով անցնելով նոր գալիս է վերջում դառնում է շինթույլտություն։ Հիմա այդ ամեն ինչը նախատեսվել է, այսինքն եթե չգիտեմ մի քիչ մասնագիտական բան էլի, եթե կոյուղին ասենք, չգիտեմ, տրուբայով չպետք է անցնի, այլ ձև պետք է անցնի ու դա էլ է ընդունելի օրինակ պետության համար կամ վարչական մարմնի համար կամ պետական այլ մանր։ Ուրեմն այտենց կլինի, ոնց նախատեսված է, այտենց կլինի, ինչ նախնդիր է։ արդեն շինթույլտվություն ունեք։ Բայց ով ասես չկա։ Մարզումը հասկանալ ինչպես է լինելու։ Դե բնական, ես ասում եմ կա։ Շենքերի կոյուղու հարցը ինչպես է լուծվում։ Դե այսինքն ձեր կարծիքով այս շարքվելուց հետո ստիաբլոները չեն կարող չեն ունենալու կոյուղի։ հիմա Երևանում մենք անշահարի շենք կա Հա, կա իհարկե կա, այդ Միանալու ընդհանուր ցանցին, այլ ցանցերին։ այտենց հստակ ես չեմ կարող ասեմ, ժողովուրդ դուք հիմա ինձ շինարարի հարցեր եք տալի, որին ես ամբողջությամբ չեմ տիրապետում։ Բայց ինչը որ կա ամենը օրենքի սահմաններում է, բոլոր պետական մարմինների կարծիքներով անցել է եւ որևէ խոչընդոտ ու խնդիր չկա, որը հետագայում այս շենքերի կառուցման արդյունքում կարող է որևէ մեկի իրավունքը խախտվի կամ չգիտեմ կոյուղին ալնի չլինի, այս ալնի չլինի։ Հա դուք դիմել եք դատարան, թող դատարանը որոշի։ Ինչ որոշեց։ Ինչը պետք է անենք։ Մենք գտնում ենք, որ մեր շինթույլտվությունը իրավաչափ է, կառուցապատողի իրավաչափ։ Այդ կարող է ձեր ուղեղին քան աշխատում դուք գտնում եք Ժողովուրդ ջան, դիմել եք դատարան, դատարանը երբ որ որոշեց, ես այն ժամանակ կգամ կասեմ, այո, դատարանը որոշել է, որ իրավաչափ չի։ Որոշման կապված է, դուք էլ նշեցիք, որ վարչական դատարան է։ Եթե հանկարծ դատարանը որոշի, որ չի թույլատրվում։ Եթե դուք ասեք, որ կասեցումը չի, օրենքով կասեցում այլևս չկա, հա, շարունակում եք այնքան, Հա, քանի դեռ դատարանը քանդելու եք այս շենքը, այսինքն ինչ եք անում։ Այդ արդեն կորոշվի, բայց հաստատ կենթարկվենք դատարանի որոշմանը։ Այսինքն առաջ պատասխանել են մեսենջերով, ասում են, որ կոյուղին կպնելու է քաղաքի կոյուղուն։ Ով է պատասխանել։ Կառուցապատում Դե եթե կառուցապատում են, ուրեմն դե միգուցե ես տեսեք, հիմա ոնց որ կպնելու է Երևանի հիմա Սիրելիս, պետքատները պետք է սկզբից լինեն միջև շինթույլտվությունը, որովհետև շինթույլտվությունը տեղի է ունեցել իրանց գրելով իբր թե միանում է։ Միջև կոյուղի չսարքեին, իրանք իրավունք չունեին այս ամեն ինչն անեին։ Սա արդեն ես եմ ասում։ Դուք եք ասում գնացել եք դատարան, Տեսա՞ք։ որ որոշեց իրավունք չունեիք, ասենք դուք ճիշտ եք։ Սա փաստորեն իրանք իրավունքներից են խոսում, իսկան դու իրավունք Ձեր ուզածը ի՞նչ է հիմա։ Մեր ուզածներն է, Այս ակցիայի իմաստը ո՞րն է։ չի, մենք չունենք պարտիների տեղ։ Okay, դատարանը որ որոշեց, մենք ենթարկվենք Ախպեջան, դատարանի բրծան, շնորհակալություն։ Քո ասածն ասեցի։ Գնա։